Her yere bu, her şeyin evgenin. Kaliforniya her yeri tasarlat miyken, kraldan ansahın ki anını, lohtunen soloyun evgenin sunu. Ura Hentworth, Dr. Richard Kovanesyan, Mel Kutrantin'in taraçelo, ilk hazmasba oreren, her müşakulti ansra meç, այս օրը գրծավ մեզի դրամարկը, ընդրելով շատ ալմիական միտմը զորգս է։ Համեմատություն Հայաստանի առաջին և ներկա հանրապետություններու միջև։ Պիտի ուզեի մի քանի վարդյաններու մեջ ամբողջ ցերով ներկայացնել ձեզ մեր հարթակ խանախոսը, թեև շատ դժվար է ներկայացնել Համրատանուտ անձնավորության մահաճանիքները մի քանի դողերով, սակայն դիտի փորձեն։ Դոկտոր Ռիչարդ Հովանեսյան, UCLA համալսարանի արդի հայոց պատմության ամբիոնի բարիչ պրոֆեսորն է և հայ գրթական հիմնարկի հիմնադիրը UCLA-ի մեջ, որդին է Խաչեցի Դեր և Դիգին Կասպար և Սիրուն Հովանեսյաններու։ Սնած և հասակ նետած է դուլար Կալիֆորնիան։ Բարկության մեջ իր BA-ն ու MA-ը ստացած է UC Բրկի համարսարան է, ապա իր PhD-ն ստացած է UCLA-ը։ 1962-ին իվեր անդամակցած է UCLA համարսարանի ուսուցչագազմի։ Հրադարագած է ավելի քան 25 պատմահիդական կրքեր և մոտավորապես 55 հոդվածներ։ Հարյուրավոր տասախոսություններով հանդես եկած է Ամերիկայի այլ և այլ նահանգներու մեջ, ինչպես նաև Հարավային Ամերիկա, Ավստրալիա, Հայրենի, Անգլիա և այլու։ Ապա դարին երկու անգամ կազմակերպելով պատմական Հայաստանի քաղաքներում հաջորդական խորհրդաժողովներ, որ Ամերիկայի այլ նահանգներ են մեր հայ ազգագիցները խուրներան Բուկան Լոս Անջելես ներկա ըլլալու այս շահեգան երորյա պատմական դասախոսություններում։ Պրոֆեսոր Ռիչարդ Հովանեսյան 1982-ին բարգեւատրուեցաւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մաշտոցի շքանշանով Նեցիտան Կիրիլյով Վաղջանյան Կարեկին երկրորդ կաթողիկոսի ծերամբ։ Ապա 2001 թվականին բարգեւատրուեցաւ Կիրիլյան ասպետի շքանշանով Նեցիտան Կիրիլյով առաջին կաթողիկոսը և նույն տարին Սուրբ Սահակ Նեսրոպ շքանշանով ամենայն հայոց Կարեկին երկրորդ կաթողիկոսը։ Ինչպես նաև Երևանի Պետական համալսարանը բարգո դոկտորայի դիտորսով, ու այսպես տասնյակ մը բարգո շքանշաններով։ Դոկտոր Ռիչարդ Հովանեսյան ամուսնացած է ազնվապայր հայրիմը հանցինս դոկտոր Վարդիգեր Քոջոլոզյան Հովանեսյանից։ Ուզեի հիշեցնել ներկաներում, որ ամեն հաջող հայ մարդու ետին կանգնած է իդինը, ուստի նույն է պրոֆեսոր Ռիչարդ Հովանեսյանի բարական։ Հաղթավորված են երեք ման մեկ աղջիկով, իսկ չորս ավագներն ալ իրենց պարգեված է 11 կորնիկներով։ Քիչ առաջ ներկաներ են երկու հոգի մոտեցավ լիցի ու հարց տվավ, իրավեհոր մեր այսօրվա պանախոսի մորդին էր Ռիչարդ Հովանեսյանը, այո ասի։ Ուստի հպարտության ուզեմ ասել մեր հայրենիքի երկրորդ հանրապետության առաջին արդակին փորձոս նախարարը մեր բոլորին սիրելի Ռաֆի Հովանեսյանը, պրոֆեսոր Ռիչարդ Հովանեսյանի հանդրանի որդին։ Հարերեկոյն, շնորհակալություն չում դիգին Սերոպյան, այս ամիսը իհարկե մշակութային ամիսն է, իհարկե եվ
սկսեցի շեքվոր մշակույթը ոչ թե մեր ամսվար ածքին պետք է այլ ամբողջ դարբան ածքին ես մշակույթի մոդիկ անցմջը այսինքն քաղարվեստի եւ բարի երկի եւ այլ քաղաքական շատ ծանոթ չեմ պատմապահեմ եւ պատմությունը եւս երևի կազմեմ մշակույթի մեկ մասը եւ առանց այդ պատմության եւ այժմ պատմության բիլի չմար եւ հայժողովրդի մշակույթը ինձի համար այս գիշեր բավական ձանր նյութ մնե որ գրքը ներկայացնեմ եւ կփորձեմ մեկ ժամվա ընթացքին որոշ անդրադարձումներ համեմատություններ ունել առաջի հանրապետության եւ ներկա հանրապետության մասին Տիգին Սերոբյանը երկրորդ հանրապետություն անվանեց ես որ նոր անկախ եղավ նոր հանրապետությունը ես եւս երկրորդ կանվանեի, բայց եւ տալով ըստ երևույթին պետք է ընդունենք, որ սովետական Հայաստանը եւս հանրապետություն է եւ եթե այդ 70 տարիները հաշվենք իբր հանրապետություն, ոչ թե ուզենք չուզենք, այլ դրամապանը ինչպես շատերը Հայաստան այժմ կոչեն այս հանրապետությունը երրորդ հանրապետությունը եւ քանի որ ես այսպեսի քիչ որ վարանումի մեջ եմ, գսեմ ներկա հանրապետությունը Aber heute das yes kuze antratarnal arachi hamrabedutyan yev nerga hamrabedutyan hanematutyun manel a hard start dalo vor artuk patmutyunne begrknevi menk amenk es mish kusen vor potentsialen sorving ansale patmutyunen shat taser gman khagel mer gyanki mech al mer yedasarteru gsen vor sorvetsek mer portsarutyunen bats kartus tamen serutsa պետք է իր համար սորվի, իր փորձառությունեն բերի սորվի գյանքը եւ դերևս մեր հանրապետությունները նույնն են, որովհետեւ այսօր այնպիսի նմանություններ եւ համեմատություններ կան առաջի հանրապետության փորձառության հետ, որ եթե իսկապես առաջի համապատության հասելուն հետևենք, գուցե եւ այդ նույն դժվարությունները չգրեինք այսօր։ Ես պետք է բացատրեմ ցեզի, որ նախ եւ պետք է ներողություն երևի խնդրեմ, որտեւ ես վարժ չեմ հայերեն դասախոսելու, անգլերեն եւ առաջին դասում հայերեն դերս գիտեմ, որ ուշտ ծորված եմ։ Ավանդ դերս ինչպես շատ մատենայիններ երևի, բավական մենք որ այս երկրի մեջ ծնած ենք եւ սկսած ենք դրոց երթալ եւ ամերիկացած ենք ամերիկացած ենք դպրոցի տարիներուն վիրավորված ենք ամենքս, որտեղ հավիճան մասին ոչ մեկ խոսքը, գիրկերու տասակիրներու մեջ ուղեղը տեղ չէր հիշվեր, թերևս մեծերը կսեին, որ հայ ժողովուրդը մեծ մշակույթ ունի, մեծ անուններ ունի եւ այլն, բայց եթե այդպես էլ մենք մեզի համար պաշ չէ։ Եվ երբ որ կպանայի համրակի դրան արմինյա պնդրելով կամ հայկական դրոշակ պնդրելով կամ հայկական դրոշմաթուղթեր, այսինքն ստեմս, նամակա դրոշներ, չեի կտներ և այսպես հարց կդրվեր ինձից, արդյոք այս ժողովուրդը է ինչ որ կսվի։ Ես լսած էի, որ ժամանակին եղած էր երկու-երեք տարվա ընթացքին հանրապետությունը, անկախ հանրապետությունը։ Եվ երբ որ կտեսնեի, որ մանավանդ որ Միացյալ Ազգերը հիմնվեցան 45 թվականին, երբ որ դես սպադանի էի, երբ կտեսնեի, որ ինչ-ինչ ազգեր ու կային դրես դրոշակները կբարձրանային և այլն, չկար հայկական դրոշակը և չկար արմինյա անունը, և իմանալով, որ կար այս հանրապետությունը ժամանակի ինչպես շատեր հավանաբար սկսա երազել, թե ինչու չլար չգա Հայաստանը, անկախ Հայաստանը, ինչու Հայաստանը Միացյալ Ազգերուն ինչի պատկանի, ինչու միջազգային ճանաչում պետք չունենա, և այսպեսով որոշ չափով այսպեսի ռոմանտիկ դեսիրտներ ունեի այդ առաջի հանրապետության մասին, անկախ հանրապետությունն է եղած, ես գերազել, որ
ինչպես ամերիկանների կոնգրեսը եւ պրեզիդենտը իր գարուցները հավանաբար այդ երկիրը կունենա ժողովուրդը պետք է ուրախ եղած լար անգախանալով թրկական այդ դաժան տարերեն հետո եւ այսպեսի երավակայություններում մեջ եւ որոշեցի որ նախ հայերեն պետք է սովորեի բայց երբորդ հիմնականը որ երբոր համասարանը ավարտեի եւ սկսեի հետ ուրեմն ավելի առաջացած դիտխոսներու պրոգրամներու graduate studies մտնելու ես կուզեի անպայման այ առաջի հանրապետության պատմությունը կրել որովհետեւ նույնիսկ երբոր հայերեն կարդալ սովորեցա արդեն 20-ի քանի տարեկան է երբ որ սկսա դարձալ հայերենը դեսա որ այսպեսի շատ այսպեսի վիճելի խնդիրներ կային եւ եթե ես երավակայած էի որ այս կեղեցիկ երկիրները շատ լավ է ազմագերված եւ դժբախտաբար չէ կոյատեված բայց դեսա որ շատ ուրիշներ տարբեր տեսակներ ունեին եւ դամ շատ այսպես նպարապանդեր հանրապետությունը մայիս 28-ը կդոնվեր հատկապես Տաշնկության ուսապշյան գոմը, մյուս գոմը նոյեմբեր 29-ը կդոնվեր նույն կաղոտիներ, կաղոտերներ, գարմիր թրոշակով, սովետական թրոշակով, գամ ամնային թեպս, իպր ազատության դոնը հայ ժողովրդի ազատության դոնը, այսինքն ազատակրման դոնը, որովհետև սովետական Հայաստանը հիմնվա դեցավ նոյեմբեր 28-ին, ուրեմն նույն կաղութի մեջ, եվ տեսա, որ ես իմպստիկ գյուղակաղակի մեջ, որ ես մեծած եմ, որ ունեինք մոտ 10-12 միայն հայ ընտանիքներ, եվ ամենք նույն խարպերտի նույն գյուղ են, բազմաշեն գյուղ են, բոլորն ու իր առասկական, բայց զարմանալի օր են 6 ընտանիքներ, մյուս 6-ի հետ չէին հարաբերում և չէին խոսում, որտեղ դասընթար կուսակցություններ ու գրվատքանի, թե եվ իրարու բարեկամ ասկական խնամի են ամենքը, և այդ ծվով մեծած եմ, ուրեմն, սկացի, որ այստեղ որոշ պարտություններ կան, թերևս նույնիսկ առասպելության առաջ կգային կանգնացեին, և մարդիկ միան գիրկով կխոսեին իրենց սկացումներում, այսինքն անկախությունը տոնելով, մայիս 28-ը կամ սովետական Հայաստանի հիմնադրման տոնը տոնելով նոյեմբեր 29-ը, և ես մտածեցի, որ դոկտորայի տես պետք է գրեմ այս հարցի շուրջ Հայաստանի Հանրապետության մասին, որովհետև երբեք արխիվային նյութեր չէին օգտագործված մինչ այդ, և ուրեմն 60-ական թվականներին ես սկսա մտածելով, որ ես պիտի դոկտորայի տես գրեմ առաջի Հանրապետության մասին. Ձևով ևս թերևս ազատագրելու այդ պատմությունը, որովհետև խորհրդային միության մեջ միայն բացասական ձևով կներկայացվեր ահի և տոհի և մահի երկիր, բուրժվա արևելյան ինտերեստական երկիրներու լզգանը և այլը, և դերևս կուզեի և ազատել այդ երկու-երեք տարվա պատմությունը, որովհետև ինձ համար կարևոր էր իբր խորհրդանիշ անկախության. Եվ հանիշ, որ ես ծրագրած էի, որ պետք է գրեի դոկտորային տես, ի դեպքո ոչ միայն դոկտորային տես դարձավ, այլ ստիպեցա իմ ամբողջ կյանքս, այսինքն գիտական կյանքս նվիրել այդ երեք տարվա պատմության. Եվ միայն 96 թվականին, այսինքն սկսա ես 60-ական թվականներում, մինչև 90-ական թվականներում շարունակաբար աշխատեցա Հայաստանի Հանրապետության պատմությունը կրելով, եղավ 5 հատոր և ամբողջությամբ թերևս 3000 էջի շուրջ, որովհետև ինչպես ասի, երբեք չէր ուսումնա սիտվածի, այն քանի կարևոր հիմնահարցեր կային այնտեղ, ինչպես Ղարաբաղյան հարցը, ինչպես Նախիջևանի և Զենգեզուրի խնդիրը, ինչպես ներքին կառույցներու կամ ներքին խնդիրներու մասին, արտաքին քաղաքականության մասին, այսօրվա մեր հարաբերությունները ինչ որ ունենք Վրաստանի հետ կամ
Պարսկաստանի հետ այդ նույն խնդիրները այն ժամանակ գային, եւ երբեք չեր ուսումնասիրված, մինչդեռ գային հսկայական արխիվային նյութեր ոչ միայն հայկական, այլ ամեն մեկ երկիր, այսինքն բրիտանական արխիվները այնքան հարուստ են, դուտով որ անկրեացիները այն ժամանակ ունեին իրենց ներկայացուցիչները Կովկասի մեջ եւ հռչակավոր աշխարհականներ են, այսինքն իմպերիալիստներ են, որոնք շատ գեղեցիկ որ են ամեն ինչ նյութերը պահպանել. Եվ ես օրինակի համար Լոնդոնի արխիվներում մեջ գտած եմ հայկական թերթերը, որոնք տպված են Երևանի մեջ 1919-ին եւ 20-ին, որոնք այսօր Երևանի մեջ չեն բնակ գտնվի։ Այդ կուզավասել, որ այս դարձավ իմ կյանքի հիմնական աշխատանքը։ Եվ թերևս պիտի զարմանաք, ուրեմն, եթե ասեմ, երբ որ 88 թվականին սկսավ Ղարաբաղյան շարժումը, եւ որ 90 թվականին Հայաստանի ղեկավարությունը ՀՀՇ-ի ղեկավարությամբ եւ հայկական խորհրդարանի համաձայնությամբ հրճարակի ընդունեցին, որ Հայաստանը նպատակ ունի կանոնավոր եւ օրինավոր ձևով բաժնվելու խորհրդային նյութերին, եւ երակույն թոշակը բարձրացավ Երևանի մեջ թեր 89-ի, 88-ի, 89-ի, 90 թվականներում, ես չգրծա խանդավարվելով, եւ զարմանալի է թերևս, որովհետեւ ես ինքս որ այդքան աշխատել եմ, այդքան սեր ունեմ թեպի անկախություն, թեպի անկախության, եւ ուսումնասիրությունս կատարած եմ այդքան տարիներ, բայց երբ որ եկավ առիթը, որ նորեն անկախանանք, երկրորդ անգամ անկախանանք, ես վերաբախվեցի։ Վերաբախվեցի, որովհետև կվախնայի, որովհետև շատ բան գիտեի անցյալեն եւ բանութենեն, առաջի հանրապետութենեն, եւ վախծա, որ նույն այդ խնդիրները, ինչ որ առաջի հանրապետության տարիներում ունեցան, պետք է վերջին անգամ դեմ հանդիման կայենք եւ դուժենք։ Դժբախտաբար իմ նախահասկացումները բավականաչափ շատ իրականացան։ Մենք ագրանդես եղանք Հայաստանի վերջի տասնամյակի պատմությունը, ուր կար որոշ փլուզում, տնտեսական, հոգեկան, արտակարգ եւ այլն։ Եվ ինձ ստիպեց համեմատություն ունենալ։ Նախքան համեմատություն ունենալ, քանի որ բավական դխուր է, եթե միայն համեմատություն ունեմ, թե ինչ պրոբլեմներ ունեն, խնդիրներ ունեն առաջի հանրապետության եւ այսօր, պետք է նկատի ունենանք եւ առաջի հերթին դարբերությունները։ Դարբերությունները իհարկե անին, որ առաջի հանրապետությունը չի կոյատևեց, միայն 3 տարի, մինչդեռ այսօր նոր հանրապետությունը, երկրորդ կամ երրորդ հանրապետությունը կոյատևեց քան ավելի քան 12 տարի, ստացած է միջազգային ճանաչում, անդամ է զանազան միջազգային կազմակերպություններու, միություններու, ճանցված է ավելի քան 150 կամ 200 պետություններու կողմը, եւ ասկերու ընտանիքի այսպեսի անդամ է, եւ կարծեմ, որ պետք է մնա այն։ Երբ խորհրդային միության կամ խորհրդային Հայաստանի 70 տարիները միայն բացասական ազդեցություն չեն ունեցած հայ ժողովրդի համար, իհարկե ունեցած էր հասարակության համար, շատ մենք այսօր կդուժենք, որովհետև այնպիսի հասարակական այսպեսի կացություն ստեղծվեցավ, որ թերևս շատ առողջ չէր եւ դրական չէր, բայց եւ այնպես մենք գիտենք, որ այդ 70 տարիների ընթացքում ստեղծվեցավ գարուիցմը, պետությունը, թեկուզ լրի ոչ անկախ, բայց պետությունը,
Գարկմա այսինքն դպրոցական գարկմա համալսարան ակադեմիա մշակութային հիմնարկներ եւ այլն ուրեմն Հայաստանը զարգացավ այն առումով այսօր մշակութի մասին գիտենք մենք ամենքս գիտենք որ եթե այցելած ենք խորհրդային Հայաստանը որքան մենք այսպես հրճված ենք որ դեսնենք որքան հարաճած է Հայաստանի մշակույթը այսինքն թատրոնը երջախումբը, բարախումբը, քաղաքականությունը եւ այլն։ Ուրեմն նույնը չէ, այսօր գոյություն ունի, այսօր կպատկանի միացյալ ասկերուն եւ ինձի համար դերևս ամենա նշանակելի օրը կյանքիս զուգատիպից դիպեց իմ ամուսնության դարի դարձին մարդ երկուին եւ իմ որդիս ինքը Նյու Յորքի մեջ բարձրացած հայկական երակույնը միացյալ ասկերու շենքի առջև 1991 թվականին ուրեմն այս մեծ տարբերություններ բայց հիմա ես անդրադառնամ եւս եթե պետք է քաղենք թասեր անցյալեն թե ինչ մի քանի խնդիրներ թե եւ մենք 90 թվականին մեր ղեկավարությունը հայաստանի ղեկավարությունը հրճաղակիրով այն նպատակը հայտարարեց, որ ի վերջո Հայաստանը պիտի անչատվի խորհրդային միությանն օրինավոր ձևով, բայց ո՞րը մեկում միտքեն չէր անցնել, որ այն պետք է լավ մեկ տարվա ընթացքը։ Ընդհանրապես այդ հերավոր նպատակը էր, որ պետք է կամաց-կամաց մենք անչատվեինք ժամանակ պետք է դրվեր Հայաստանին, որ ոտքի ելեր իր դնդեսական կապերը կամաց կամբերած քանդեր խորհրդային միության հետ, որովհետև դուք գիտեք լավ, որ խորհրդային միության իշխանության դնդեսական քաղաքականությունը այն էր, որ ոչ մեկ հանրապետություն դնդեսապես չի կարենա անկախ լալ, որ ամենքը գախյալ լալ, մեկը մյուսը, այսինքն Հայաստանը պիտի ներգուծեր հումնուտ եւ պիտի արդարդրեր կամ ուղագեր ուրիշ հանրապետություններ, այսպես ինչ որ ինքը պատրաստած էր, բոլոր հանրապետությունները գախյալ էին եւ ոչ մեկը կարելի չէր Ռուսաստանեն զատ ինքնապահ լալ իր ունեցածքով։ Մենք գիտենք, որ Հայաստանի մեջ քիմիական արդյունաբերությունը շատ ուժեղ էր, կաշիակորություն, ժամացույցի եւ տեխնիկական զանազան այսպիսի ինդուստրիներ, որոնց մասնիկները հումնուտը դուրս են թուկար։ Եվ եթե մենք մեկ անգամ են անգախանայինք, եթե մենք մեկ անգամ են անչափեր Հայաստանը խորհրդային միությունն, ուրեմն մենք պետք է դնդեսական քրիզի ենթարկվենք եւ այդպես էլ եղավ։ Դուք տեսաք, որ ինչ կուզեմ ասել, որ մենք պատրաստ չենք, լրիվ պատրաստ չենք դնդեսապես ամենայնդեպս եւ հավանաբար ոչ միայն դնդեսապես, եւ քաղաքականապես պատրաստ չենք անկախանալու 90-91 թվականին, երբ որ մենք ամբողջ աշխարհը կհրճվենք Եվ ամբողջ Հայաստանը դավուր զուռնայով եւ խորովազով գուրախանար, որ Հայաստանը անկախացավ այսօր։ Որը կբերեմ ես եւս դա 1918 թվականին զարմանալի թողչի տվից ես, որ թեև հայ ժողովուրդը ծկտած էր ազատության, ծկտած էր ինքնավարության, նույնիսկ ամենակարևոր հուսախությունը, որն էր կամ տարածված հուսախությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը, իր ծրագրի մեջ մինչև 1919 չուներ անկախության բառը, ուներ ինքնավարություն, ուներ ազատություն, որ դակերի մասներ ունի, ուներ, որ գործավոր աշխատավորը պետք է իրավունք ունի իր հունցքի արդյունքը ինքը ունենա, աշխատավորի քրտինքը սերմաց եւ աշխատած բդուղը ինքը իր ընտանիքը պետք է վայելը, ասանք էին նպատակները,
եւ չգար անկախության ծրագիրը, որովհետեւ հայկական իրավիճակը դամ իրականություն անգամ բարդ էր 19-րդ դարը եւ 20-րդ դարու սկիզբը, որ հայ ժողովուրդը ամեն դեպ տարածված էր այս գոլիսեն, գոլիսեն սկսած որ ունենք ամերիկան 200,000 հայություն եւ ամբողջ Անատոլիայի, այսինքն փոքր Ասիայով ամեն մեկ քաղաքի մեջ հայություն տարածված էր, ուր որ կգազմեինք դերևս 2%, 5%, 7% հասկապնակության եւ երբեք պատմական Հայաստանի մաս չէր կազմված, իսկ քուն Հայաստանի, պատմական Հայաստանի մեջ հայությունը շատ դեռ այլևս փոքրամասնություն դարձած էր Էրզրումի մեջ, օրինակի համար, եւ այլն, որ բարձր հայկի գետրոնն էր, հայությունը այլևս կգազմեր միայն 25-30%-ը, որովհետեւ դարիներու ընթացքին թրկությունը եկած էր, հայությունը արտակախված էր, բռնի իսլամացում եղած էր ամշաներում եւ այլն, ուրեմն պատրաստ չէինք անկախություն որտե կրելու։ Բայց եթե նույնիսկ պատրաստ լինենք որտե կրելու այդ կապապարը, մեզի համար, այսինքն մտավորականության համար, քաղաքական գործիչներու համար 1918-ին Հայաստանը ոչ թե Երևանն էր, ճիշտ է, որ Երևանը պատմական Հայաստանի արարատյան թաշտի մեկ մասն էր, բայց Հայաստանը մեր ղեկավարության համար ամբողջ ազատագրական շարժումը թևերված էր երկրի վրա, եւ երկրը հայության համար կնշանակեր ոչ թե արևելյան Հայաստանը, այլ արևմտյան Հայաստանը։ Երկիրը հայության, արևելյան հայ եւ ռուսահայ կամ արևմտյան հայ մտավորականության համար երկիրը կնշանակեր Վանը, Բիտլիսը, Սասունը, Մուշը, Դարոնը, Գարինը, մինչև Սեբաստիան, փոքր հայկը, այս էր երկիրը, բայց նայեցեք 18 թվականին ինչ իրավիճակի մեջ էր երկիրը, ամբողջ երկիրը մակրակորզված էր հայութենեն, ցեղասպանությունը արդեն դեղի ունեցած էր, Սասունն ու Բիտլիսը հրգիզված էին, ոչինչ մնացած էր հայութենեն երկրի մեջ, եւ ինչ որ կար Երևանի շուրջ քաղաքականություն էր, Վանեն քաղաքականություն եւ այլն։ Ուրեմն 18 թվականին, ինչպես ասի թող զարմանալի չի թվի մեզի, որ մենք շվարած էինք, հայությունը շվարած էր, թե ինչ պետք է անել, որովհետեւ մենք գոմեն թրկական բանակը ներխուժած էր Կովկաս, երկրորդ կողմը դեր հյուսիսային կողմը Ռուսաստանի հեղափոխության մեջ էր, քաղաքացիական պատերազմի մեջ էր, հայությունը մեզ մեն մենակ մնացած էր, եւ թվեր, որ նույնիսկ արևելահայերը եւս պիտի ենթարկվեին ցեղասպանության կամ թրկական չարտերում։ Այդ պատճառով է հավանաբար, որ մենք այսպես կմեծարենք եւ կմեծնենք Սարդարաբադը, Վաշավարանը, Կարակիլիսեն, հավանաբար նույնիսկ ավելի բարձր, քան իրականությունն է, որովհետև մեզի համար գենսական եւ կարեւոր ակուին խնդիրներն է, կյանքի եւ մահի խնդիրի առջև էինք 18 թվականին, եւ թուրքերը ընդունեցին այս բզդիկ հոա շերմը, որու տարածքը թերևս 9000 քառակուսի կիլոմետր, ոչ թե մղոն կիլոմետրի տարածքը Ջանսան, այսինքն Երևան, Էջմիածին եւ Սևան, այդքան։ Այդքանի մեջ իմ դրեցավ Հայաստանի Հանրապետությունը մայիս-հունիս 2018 թվականին։ Անսպասելի պատմությունը հայ ժողովրդի հետ խաղ կխաղար, որտեղ այդ չէր մեր երազած, եթե պիտի ելար ինչպես ասի ինքնավար կամ անկախ նույնիսկ Հայաստան, պիտի ըլլար երկիրը, բայց այլևս երկիրը չկար, դար միան Երևանը, որը նույնիսկ արևելահայերու համար, նույնիսկ արևելահայերու համար, այսինքն ռուսահայերու համար, կարևոր կենտրոնը չէր, Թիֆլիսն էր մեր կենտրոնը, մտավորական, մշակութային, քաղաքական, արևտրական, պրոֆեսիոնալ կենտրոնը Թիֆլիսն էր,
հետո Բաքուն, հետո շատ ուրիշ քաղաքներ եւ միայն ամենավերջը թերևս Երևանը, որ այն ժամանակ արևելյան թրկախառն քյուղաքաղաք մներ, որուն ազգապնակչության թիվը 30,000-ը չէր անցնի։ Եվ այստեղ դար այդ ինչպեսի անպատրաստի էին այդ երկիրը ձերկ բերելու, բայց պատմությունը մեզի չի սպասել, չի սպասեց մեզի, որ մենք պատրաստվում ենք և ահասիկ այս է, կամ այստեղ պիտի քոյադրվեք, կամ պիտի չի չապրիտ կոչողովում։ Նոր հանրապետության ինչպես սկսի նույնը չէր, երկիրը արդեն ավելի տարածված էր, ավելի ամուր հիմքերուն էր, ավելի զարգացած էր, քաղաքականություն այո կար, բայց ոչ այնքան, որքան առաջի հանրապետության օրով, և կթվեր, որ մենք ավելի ուժեղ շանս ունենք առաջանալու, հատկապես, որ առաջի օրը մենք ստացանք միջազգային ճանաչում, դուք թերևս հավանաբար կհիշեք, երբ որ խորհրդային միությունը թուլուզվեց, ամերիկյան Քրիսմսի օրը կհիշեմ, որ Բուշի առաջի Բուշի ժամանակի միայն 5 խորհրդային միութենեն միայն 5 հանրապետությունները ամերիկան ջանցավ, անշուշտ Ռուսաստանը մեկն էր, բայց Կովկասի մեջ միայն 1 հանրապետություն ջանցավ, ապա Հայաստան։ Իս շնորհիվ հավանաբար ամերիկահայության այդ աշխատանքները, որ դարած էին տարիներով, լոգին, որ կգար այստեղ, ևս այն հավատքը, որ հայերը զարգացած են, առաջաթեմ են և արմդամետ ժողովուրդն են և մենք ճանցանք, ուրեմն Հայաստանը ավելի այսպեսի ուժեղ հիմքերու վրա հիմնվեցավ առաջի անգամ, բայց շուտով եկանք դրեմ հանդիպան այդ նույն պրոբլեմներուն ինչ որ առաջ։ Առաջի Հանրապետության բարակային, այսինքն դարբերությունը այն է, որ ներկա Հանրապետության ժամանակ կամ հրճակման ժամանակ, մենք ստիպված չենք արտասահման նայել կամ դիմել մտավորականության կամ ղեկավար թասմը բերելու համար մայրաքաղաք։ Դար այժմ կոմունիստական ուսակցության անդամներ կամ պաշտոնյաններ, որոնք դարիներով փորձառություն ունեին, և դուք գիտեք, որ Լևոն Դերպետրոսյանը շուտով ձեռք առավ և եղավ առաջի հանրապետության, երկրորդ հանրապետության կամ նոր հանրապետության առաջի նախագահ։ Մինչդեռ առաջի հանրապետության որով չի կար հավանաբար ոչ մեկ երևանցի, որ դարձավ ղեկավար։ Ամենքը ստիպված են գալ դուրս են, նույնիսկ այսինքն ամենանշանավոր մարդիկը, Արամ Փաշան, Անար Մանուկյանը, Քաչազնունին, Խաթիսյանը, Դրոն, ոչ մեկը երևանցի էին, նույնիսկ Ահարոնյանը, ամենքը ուրիշ տեղեր էին, և այսպես 18 թվականին ես այդ պատճառով, որ մեծ հարգանք ունիմ այդ առաջի ղեկավար սերունդի հանդեպ, որովհետև ցկեցին ամենահարմար և հարմարավետ իրենց կյանքը Թիֆլիսի մեջ, Ռուսաստանի զանազան տեղերու մեջ, Բաքուի մեջ, և եկան Երևան այս շատ ողբերգական վիճակի մեջ ապրող քաղաքի մեջ, կառավարություն հիմնելու համար ոչինչ է, և վիտխարի այսպեսի կրավական մներ, թե մենք ինչպես պիտի կառավարությունը հիմնենք, ինչպես մենք պիտի տարնանք հայ ժողովրդի կառավարություն, և որ մենք չունենք թուղթ և մելան, մենք չունենք կրամեկենա, մենք հաղորդակցության միջոցներ չունենք, ոչինչ, և եկան և նվիրվեցան, երկու տարվա ընթացքին պետք ասեմ, որ ստեղծեցին ինչ-որ չափով կազմակերպություն և կառավարություն, ոչ կատարյալ, եթե ես երիտասարդ պատենայական այս ռոմանտիկ տեսակետը կար, որ անչափ գեղեցիկ էր, ինչ երկիր էր և ինչ լավ կազմակերպված
կառավարություն կոնգրեսի նման եւ ոչ այդպես չէր։ Թերությունները շատ էին, բայց երբ որ համեմատես, թե ինչ էին կառավարականները եւ որքանով լեցուցին նա գրցան թիմակրավել այդ կառավարականները, դպավորիչ էր, որովհետեւ երկու տարվա ընթացքին արդեն գարույց կար, իշխանություն կար եւ որոշ չափով, ոչ լրի, այսպեսի գարգու կանոն երկրի մեջ։ Այդ երկու բարականներուն սակայն, թեև ժողովրդավարությունը, democracy, ռամկավարական կաղապարները առաջի հանրապետության եւ ներկա հանրապետության մեջ շատ հաճախ այսպեսի պերանացի դուր կդրվի եւ նույնիսկ գարույցները ստեղծվեցան, առաջի հանրապետության պարլամենտ ստեղծվեցավ, այս հանրապետության բարակային եղավ խորհրդարան, նախագահ, բանը Speaker of the House, ինչպես կսեն, այսինքն վարչապետ եւ այլն եւ այլն, բայց իրականության մեջ մենք փորձառություն չունեինք առաջի հանրապետությանով, եւ ոչ ալ դժբախտաբար այսօր ունենք փորձառություն ռամկավար դեմոկրատիկ գարկերու մասի։ Գարույցները կան, the shell of democracy, բայց իրականությունը շատ գրում է։ Այսինքն, եթե այսօր մենք դիմենք կամ թադենք մեր ոևէ մեկ խորհրդարանի մեկ անդամին եւ հարցնենք, թե իր ընդրաշրջանին ինքը արդյոք ինչ ցեվով, ինչ կարգով կընդունի իր ժողովուրդը, իր ընդրաշրջանի ժողովուրդը, եւ կարելի է իրենք իրավունք ունին հանդիպելու իրեն, կամ գրնան իրեն թիմում ներդալու, կամ ինքը գերտա իրենց հետ խոսելու, ինչպես որ բոլոր կոնգրեսմենները Ամերիկայի մեջ ստիպված են ունելու, եթե գուզեն վերանդրվել, շատ հեռու է իրականության հետ այդ վիճակը։ Եվ առաջին հանրապետության ժամանակ անալ շատ դերություններ կային կառավարության ներս, բայց եւ ասեմ, որ եթե համեմատեմ, պետք է ես նախընտրությունը դամ առաջին հանրապետության, որովհետեւ բոլոր պատգամավորները, բոլոր ղեկավարները նվիրված կաղապարական մարդիկ են։ Գնա Ալլահ, որ մենք չհամացայնվենք իրենց հետ, գնա Ալլահ, որ դերություններ շատ ունեին, բայց նվիրված կաղապարական մարդիկ են։ Եվ երբ որ եկան Երևան, իրենք գուզեին ծառայել իրեն ժողովուրդը եւ ծառայել իր անկախության նպատակը, եւ ոչ թե աթոռ կրավել հարուստանալու համար, ոչ թե աթոռ կրավել, որպեսզի ունենան միջոցներ ճանապարհ աշխարհ բնդելու, կամ իրենց կնոջը համար ինչ-ինչ հաստատություններ քնելու համար, կամ իրենց զավակներու համար ինչ-ինչ ապահովություն։ Այսինքն, երբ որ Երևակայելս, որ Ալեքսանդր Խաթիսյանը, որ Թիֆլիսի մայրաքաղաքի մեծ մայրաքաղաքի քաղաքապետը եղած է, եւ շքեղ պալատ ուներ ինքը Թիֆլիսի մեջ, եկած էր Երևանի մեջ, որը շուրջը կար միայն հիֆոյ, աղքատություն, հիվանդություն, համաճարակ, ցուրտ, սառնամանիք, քաղտականներ մա։ Եվ այս մարդը գաբրեր մեկ սենյակի մեջ, ինչպես բոլոր նախարարները գաբրեին, նախարարները գաբրեին մեկ կամ երկու սենյակի մեջ, եւ երբեք իրենց միտքի մեջ չէ, դերևս հնարավորություն ունեն, ինչը շատ չիկով են դերևս, բայց երբ որ համեմատությունները ունենք եւ կտեսնենք, երբ կցավինք, որտեղ ես նոր Երևանեն դերատարծա անցյալամիս, եւ տեսա, որ ինչ շքեր բալաններ կգարուցվին, եւ որ երկրի համար պետք է ուրախանանք, որ Նորքի կակատներու վրա միլիոններով դոլարներ ծախսված են այս բալաններու վրա
ասինչ նախակայի կամ նախարարի կամ նախարարի ասկարգանի կամ ճեփքերի ինչի համար, որոնք ըստ երևույթին բարձր աղբյուրներ ունի են հարուստանալու։ Ամեն դեպս այս համեմատությունը չեմ գնար չնել, և որ համեմատություն գնեմ այսօր կսկամ, որ մտավորականության, քաղաքապարական մարդկանց ոչ բոլորի համար պակասը սակայն, դուր ունչ։ Եվ չենք տեսնել, չենք ճանշնալ իրենք, բայց իրենք են, որ կբահեն երկիրը և հաստատությունները, որտեղ իրենք են։ Ասեմ, առաջին հանրապետության օրով, եթե կառավարության մասին խոսենք, թեև թերությունները շատ են, և նույնիսկ ասենք առաջին հանրությունները, որի առաջի համահայկական պարլամենտական հանրությունները եղան 1919 թվականին Աշնանը, 70 տեղ կար խորհրդարանի մեջ, և դաշնակցությունը, որ գլխավոր կուսակցությունն էր, բայց ոչ միայն կուսակցությունը հանրապետությունով, շահեցավ 70-ում կամ 73 աթոր։ Ինձ համար ցավալի է, որ որևէ մեկ կուսակցություն այդքան շատ մեծամասնություն ունենա, որովհետև բալանսը չի կա այստեղ, թեև պետք է ասա, որ դաշնակցությունը չի կարծեք, որ միահամուր ուսակցություն մներ, կամ միատեսակ ուներ այնքանի ժողեր իր մեջը, արևելահայ, արևմտահայ, սոցիալիստական, հակասոցիալիստական, թե իբրտե անգերբարական ուսակցություն է, բայց արևմտահայերը հատկապես անգերբարության հետ շատ քիչ գործ ունեին, ոչ կհասկանային, ոչ շատ օգնակից էին, ուրեմն քիչ կշեղվին, բայց ուզեմ ասել, որ նույնիսկ այդ ուսակցության մեջ եղան շատ ուժեղ հակամարտություններ և պայքարներ, արևմտահայ, արևելահայ, անգերվարական, հակաանգերվարական հարվածներով մեջ, բայց կուզեմ ասել, որ այդ ընդրկությունը հավանաբար լրիվ կատարյալ չէր, ինչպես մեր վերջի հայաստանյան ընդրկությունները մենք ամենքս գիտենք, որ կատարյալ չեն, և մեծ խախտումներ եղած էին։ Չեմ գիտեր, որքան խախտում եղավ առաջի հանրապետության օրով, որտև այդ կուսակցություն դիրող է, բայց պիտի չի զարմանայի, եթե թիվերը քիչ մեծանային կամ մեծնային ուրացվեին, ինչ կուզեմ ասել, այն ու ամենայինին, կաղապարը այնքան ուժեղ էր, որ նայեց եք 19 թվականին Հայաստանի ընդրության օրենքը հետևյալն էր, որ ամեն Հայաստանի քաղաքացի չնայած ազգի, գրոնկի, սերի, եթե 18 տարեկան է, իրավունք ունի քվայարկելու։ Այսինքն հիմա թերևս չմբռնեցի ինչսի, 19 թվականին գանանց ընդրելու իրավունք դալը զարմանալի էր, որտեղ Միացյալ Նահանգները թերևս դագավին այդ թվականին գանանց ծայն չեն տված, և Ֆրանսան մինչև երկրորդ համաշխարհային պատերազմ են, հետո գանանց քվեարկելու իրավունք չէ տված։ Ուրեմն ընգերբարական, քաղաքապարական մարդիկ գանանց իրավունք տվածին, ոչ միայն գանանց իրավունք տվածին, այլ երեք կանայք, երեք գիներ ընդրվեցան այդ 70 անհատներու կամ անձնագազմի երեք հոգի գիներ էին, որը մեծ բան կսե իբր նպատակ իրենց համար։ Դնդեսական փլուզումը գար առաջի հանրապետության, և մենք տեսանք վերջի 10-12 տարիները, որքան ցավալի փլուզում ապրեցավ Հայաստանը։ Այդ պիտի լար, որովհետև շուտ անպատրաստի էինք գտրվելու Ռուսաստանեն այնքան շուտ, առանց ժամանակ ունենալու այն թելերը քաղելու և ինքնապահ դառնալու համար։ Բայց որոշ չափով մենք ավելացուցինք
haberi vra. Arasna shinori with privatization. Arasna shinori sepagana shinoruma. Sepagana shinoruma ampogh hogera kollektiv ait dandyasutyunere bajnel bzdik bzdik gdorneru yev unenal uremen ait halus tasakarka vor ait khelj gyugatsi en irens verchi bzdik hobi guide darnen irens serke yev hayk gyugatsin gdarnar anpogh yev stivazer khaghtel Ստիպած էր քաղտել, դուք տեսաք փլուզումը մեր գործարաններու, թոնաներով կամիոնները գտանեին այդ մետաղը դեպի Պարսկաստան, $10 թոնայով, որով Պարսկաստանը շնեց շատ մնեցավ և դարձավ և այդ նույն հայկական գործարաններու մետաղը ձախեց Պակիստանին և ուրիշներու, ոչ թե $10, այլ $20, $30 և մեծ շատ. Ուրեմն դանդեսական փլուզումը նոր հանրապետության շարունակեց 10 տարի և նոր է, որ թերևս հուսան սկսած է վերել։ Մինչդեռ երկրորդ առաջի հանրապետությունը սկսավ 0 է, 4 տարի պատերազմ սկսած էր, ամբողջ արևելահայ ռուսահայ երիտասարդությունը բանակ, ռուսական բանակ կացած էր։ Դանդեսությունը բոլորովին քայքայված էր և առավել ամբողջ արևմտահայ քաղաքականությունը թափած էր Երևանի շուրջը և չի կար դանդեսություն։ Եվ առաջի ծմերը, 18-19 թվականի ծմերը, եթե դուք շատ եկած եք, ինչքան կհասկանամ, որքան կհասկանամ, Իրաք են։ Դաս ուտի դասնիտի ծմերը, դուք գիտեք, որ եթե դուք Իրաք ծնած եք, ձեր մեծ հայրերը, մեծ մայրերը կամ ձեր ծնողը եկած են խախտական բան են և ուրիշ տեղեր են, Բաքուբա, Բաղդադ, Մոսուլ և այլն, իրենք այդ գոմ թափած են, ինչտեր մյուս վանեցի, մյուս շարանները կացած էին Երևան, և այդ առաջի ծմերը, սարսապելի ծմեր մներ, որոն ընթացքին մահացան մոտավորապես 200,000 հայեր, քաղաքական հայեր, համաճարակ են, սով են, սարդամանիք են, և ասոնք էլ պետք է, երբ որ մենք հաշվենք ցեղասպանության զոհերը, թե և թուրքի սուրը չէր, որ սպաննեց իրենց, բայց թուրքին ըրածն էր, որ սպանդեց այս քաղաքականությունը, որտև իրենք անոտավան իրենց գյուղերեն և քաղաքները լկած, փախած եկած են Երևան, ուր որ ոչինչ չկար իրենց ապրեցնելու։ Եվ այդ կսեմ, որովհետև 18-19 թվականին և 20 թվականին մայիսին առաջի անգամ ավալով ամբողջ Հայաստանի արդերը ցանված էին ցորենով։ Եվ երկիրը սկսած էր բզդիկ փոքր վերել, տնտեսական վերել, որը կրնար շարնակվել, և որու մասին կային մեծ ծրագիրներ, եթե խորհրդանացումը չկար և Հայաստանը իսկապես դառնար միացյալ երկիրը, արևմտահայաստանը, արևելահայաստանը, իհարկե շատ հնարավորություններ կան, և գիտեք, երբ որ ես իմ արխիվները գործակցեմ ուղղակի, հիացում և զարմանք է, որովհետև այս մարդիկը խելջ մտավորականները, վստահ, եթե կրնան պատկերացնել իրենց, սարած քաղաքի մեջ, սարած այսպես նստած են սեղանի առջև, ինչ-որ հակուստ ունին իրենց վրա դրած են, և ծրագիր գնեն ավակայի մասին, ավակայի կանալներում մասին, չրանցներում մասին, երկաթուղակի ձերում մասին, նավահանքիստի մասին, ծրակիրները ռազ են ավակայի մասին, այդ ամենա դժնտակ բակ որերուն, որուն համար ինչպես կսել սկավես գիանքը։ Բայց բերել կե սկսած էր, բայց չենք գիտեմ թե ինչ գիտելար, որ ոչ Հայաստանը կոյադևեց, ոչ ալ միացյալ Հայաստանը
իրականացավ։ Թշկողություն կար, թշկողություն կար այն ժամանակ ժողովրդի կողմեն, կառավարության հանդեպ, ինչպես այսօր կա համադրադարած թշկողություն ամբողջ հասարակության կողմը իր իշխանության հանդեպ։ Մասամբ թերևս ան իրավացի է, որ պետք է անպայման կառավարությանը վրա տնենք բոլոր մեղքերը, մեր կասության պատճառով կամ իրավիճակի մասին, իրավիճակը, բայց ևս կար նմանությունը, եթե որևէ մեկը կացած է Երևան այս վերջի դարիներու ընթացքին և նույնիսկ խորհրդային միության դարիներ ընթացքին, դուք գիտեք, թե որքան անարդարություն կա և որքան գաշարակերություն, և որևէ կառավարությունը այստեղ սկսած, այսինքն Միացյալ Գլենդեյլը սկսած, քաղաքը սկսած, մինչև նահանգ, մինչև պետություն, մեր իշխանությունը կթադենք մեր այդ բաշտոնյաներու, այսինքն այն բաշտոնյաները, որոնց հետ մենք ունենք ամենօրյա հարաբերություն։ Եթե մենք երբեք որևէ կրասենյակ, բաշտոնական կրասենյակ և գոշտ վերաբերմունք կստանանք, կամ մարդիկ չեն ընդունել մեր դիմումները, կամ ստիպված ենք իրենց գաշակ տալու համար, դալու, որպեսզի մենք թուղթ հանենք, մենք ոչ թե միայն այն անհատը գայվանենք, այլ գայվանանք ամբողջ կարգը։ Եվ առաջի հանրապետության օրով ևս այդպես էր, որտեղ այն ժամանակ գային հարյուրավոր բաշտոնյաներ, որոնք մնացած են ցարական իշխանությունը, ռուսական իշխանությունը, այսինքն Հայաստանը, Հայաստանը, Ռուսաստանը, ռուսական կայսրության մեկ մասն էր։ Եվ այս հարյուրավոր բաշտոնյաներ, որոնց մնացած էին, որտեղ Հայաստանը դակավին չուներ նվիրված այնքանի մեծ բանակով բաշտոնյաներ, որոնք որպեսի ամենչապես աներ իրենց, պետք ուներ, որոշ կառույցը պետք ուներ։ Եվ այս անհատները, որոնք ռուսական անունով կդրվի էր իրենց, այսինքն մենք կսենք բյուրոկրատ արևմուտքի մեջ, իսկ ռուսերեն կսենք չինովնիկ։ Չինովնիկ ամենաբարի մասն էր, այսինքն միջին ցածր բաշտոնյան, որում հետ ժողովուրդը ամենօրյա հարաբերություն ունի։ Այդ մարդիկը թերևս գոյություն ունեին հանրապետության օրով և շատ հայեր դժգոհ էին իշխանության այդ մարդկանց պատճառով, ինչպես այսօր հազարավոր հայեր դժգոհ են իրենց իշխանությանն այդ բզդիկ մարդկանց գաշարակերությանն, սկսած միլիցիայեն, ոստիկանությանն, մինչև որևէ կրասենյակ, որ երթած բաշտոնական թուղթանելու համար, մենք գիտենք, թե ինչ դժվարություններ ունեն և իրենց իշխանությունը կայվանեն և իրավունք ունեն այվանելու ասպիս այդ պատճառով։ Գիտեք, շատ բաներ կարելի է համեմատյալ և չեմ ուզեր հոգնեցնել ձեզ, բայց կային մի քանի ուրիշ խնդիրներ, որոնց մասին թերևս խոսենք։ Քաղաքականության խնդիր։ Արմնա հայը Հայաստանի ներս, այսին արևելա Հայաստանի ներս երբեք ինքներին հարազատ չերս կար։ Ինքը գուզեր անպայման դառնար ետ իր երկիրը, ռուսահայի հետ ուներ և լեզվի տարբերություն, և գենցաղային տարբերություններ, և այդ Հայաստանի մեջ գտնվող արևմտահայ զանգվածը երբեք ինքներին իրեն համար տեղ չգտավ։ Գուզեր դառնալ թևի իր երկիրը։ Եվ այդ նույն պրոբլեմ ունեցանք նորեն այս անգամ, ոչ միայն, ոչ թե արևմտահայ քաղաքականներ, այլ այդ հազարավոր ռուսահայ, այսինքն ազերբայջանեն փախած քաղաքականներ, ռուսախոս
Hayır. Որոնք թափեցան Հայաստան եւ Երևան 90-ական թվականներուն եւ որոնք դեղ չկան Հայաստանի ներս, որոնք լավ չընդունվեցան, որոնք չսիրվեցան, որոնց մասին եթե գիտեք որ ներքախտող հայերուն աղբարի կսեի, այս մարդկանց կսեն շուր եկած հայեր, այսինքն դարձված, որտեղ ռուսախոս էին եւ այլն, եւ այդ հազարավոր հայերը, որոնք կռնային Հայաստանը հարուստացնը, ինքն իրենց հարազատ չսկալով ցկեցին երկիրը եւ դարձան նորեն քաղաքականներ Ռուսաստան, New Orleans, Dallas, San Francisco եւ աշխարհի չորսը։ Կա այսպեսի եւ խնդիր։ Արումը դա հայերս ասկսեմ, այն ժամանակ եթե ես ապրած լայ արումը դա հայերի լայ եւ քաղտական դիլ լայի կվախնայինք որոշ չապով Հայաստանի Հանրապետության փոքր Հանրապետության քորիջան բաճարով։ Ինչու՞։ Մենք քաղտականներ ենք, մենք կհուսայինք եւ կուզեինք հավատալ մեծ պետությունները, որոնք կհայտարարեին, որ պատերազմին հետո հայ ժողովուրդը պիտի բարձրադրվեր, ցեղասպանները պիտի բաժվեին, Հայաստանը պիտի ունենար գայուն ապակամը մեծ պետություններով, երաշխիքներով։ Եվ քանի որ սկիմնվեցավ անսպասելի օրեն Երևանի շուրջ այս բզդիկ հանրապետությունը Կովկասեի մեջ, արմդա հայերս կվախնայինք, որ մեծ պետությունները կռնային սա, որ նայեցեք դուք արդեն Հայաստանն ունիք հոն, քիչ մագալայն ցնեք սահմանները, ետ կտարնանք թեպի, այսինքն կընդարձակենք սահմանները թեպի քարս, գուցե նույնիսկ մինչև Վան վստահ չենք, դուք արդեն շատ էլ արդեն չարտվեցաք, մնացածները կգնանք հոնրա։ Ուրեմն արևմտահայերը եւ հատկապես հակատարչասական արևմտահայերը, որոնց համար կամ որոնց համար կարևոր ղեկավարներ Պողոս Նուբարփաշան, Վահան Թեքեյանը, Աշոտ Չոբանյանը եւ նման անհատներ, իրենք կուզեին, որ արմդա Հայաստանը դառնար գորիզը ապակահայ Հայաստանին եւ ոչ թե արևելա Հայաստանը կամ Կովկասյան Հայաստանը կամ ինչպես իրենք կոչեին Արարատյան Հանրապետությունը։ Եվ այս պրոբլեմները երբեք չլուծվեցան, այսինքն չմսը չլուծվեցան 20 թվականը, կարծեմ երկուստեք հասկացան, որ եկեք մենք պետք է համաձայնվենք եւ փորձեր եղան Վահան Թեքեյանը գնաց Երևան, փորձելով միացյալ կառավարություն, միացյալ պատվիրակություն, միացյալ պարլամենտ հիմնելու համար, եւ պետք է ասել, որ հավանաբար 1-2 տարվա ընթացքին այդ իրականանա, բայց Հայաստանը չի կարողանաց։ Ուրեմն այս պրոբլեմները, որ ունենք այսօր արտասահմանի եւ Հայաստանի միջեւ, այս որոշ անհամացանությունները եւ անվստահությունը նոր ճյուղ չէ։ Պետք է ասեմ, որ այդ առաջի հանրապետությունը տարածվեցավ այդ 9000 քառակուսի կիլոմետրեն, տարածվեցավ եւ դարձավ 60000 քառակուսի կիլոմետր, ներառավ Նախիջևանի մեկ մասը, ներառավ Սուրմալու Իգդիրը մասիսը, ներառավ Խարզը, Արդահանը եւ այլ ամբողջ շրջանը, եւ հասավ մինչեւ 1914-ի ռուս-թրքական սահմանը։ Եվ մեծ հույս ուներ, որ պետությունները, մեծ հաղթական դաշնակից պետությունները իրենց խոստումը կատարելով պետք է միացյալ Հայաստան ստեղծեն։ Եվ այսօրվա եւ առաջի հանրապետության տարբերությունը հետեւյալն է։ Այդ անունով
ներկա Հայաստանի ղեկավարությունը հասկանա, որ ինքը ստիպված է ներկա սահմաններու մեջ կամ արավելա քույնը ունենալով ևս Ղարաբաղը միացի, այդ սահմանները ներս զարգանալ և ունենալ անկախ և ինքնապավ երկիր. Մինչդեր առաջի հանրագիտության, ղեկավարության համար ան երևակայելի էր, են և Մոսուլ են և ամեն ինչ են, Բարսկաստանի ադրբադական են, Բալկանները և այլ դեղեր են և Երբերել, Վան, Սասուն, Բուշ և այլ դեղեր դեղավորել, որպեսի ունեն այն անգախ միացյալ պետությունը։ Եթե քննադատելու դեղ կա, դերևս պետք է ասենք, որ առաջի հանրապետության ղեկավարությունը չափազանց մեծ հույսեր կապեց արևմուտքի հետ, որոնք չիրականացան։ Բայց ուրիշ այլ ընդրանք հավանապար չունեին։ Մենք ևս հավանապար, եթե նստած ծլայինք Երևան 18-19 թվականին, ևս արևմուտքի վրա մեծ հույսեր կդիտնենք, ինչպես այսօր թերևս դակավին հույսեր կտնենք, թեև մենք շատ բան սորված ենք արևմուտքի մասին այս վերջի տասնյակ տարիներու ընթացքին։ Փաստը հետևյալն է, որ արևմուտքը և հատկապես ամերիկյան շատ լավ եղած են Հայաստանի համար բարեսիրական օժանդակություն հասնելու իմաստով։ Եթե հայ ժողովուրդը ապրեցավ 19 թվականի ծմրերը, որովհետև ամերիկան այլուրը հասավ Հայաստան 19-ին, Nearest Relief-ը եկավ իր աշխատակիցներով, իր միսիոնարներով, իր որբախնամներով, և իրոք մենք երախտապար ստիրովանք արևմուտքին և հատկապես միացյալ նահանգներում։ Բարեսիրական օժանդակություն, Humanitarian Assistance, շատ լավ ենք, բայց քաղաքական, ռազմական օժանդակություն ցույց չտվին արևմուտքը և ոչ էլ ամերիկյան, որում վրա մեծ հույս կար, որ ինքը պիտի ստանցներ ամերիկյան հայաստանյան մանդատը, ինչպես անգլիացիները գրավեցին և իշխեցին Իրաքը, Միջակերծքը, կամ Ֆրանսան իշխեց, կամ գրավեց, կամ օժանդակեց Սուրյան և Լիբանանը, և ամերիկանի վերջո ձեր քաշեց, և մյուս պետությունները, անգլիան, Ֆրանսան, Իտալիան, չափազանց սինիկ վերաբերմունք ցույց տվին հայ ժողովրդին և Հայաստանի ավագայի գրամերյան։ Սինիկ անիմաստով, որ երկու տարի ծկցկել են հետո, ի վերջո քզեցի քարգեզի վրա միացյալ Հայաստանն է, որը այն չէր, ինչ որ Ավետի Սահարոնյանը և Պողոս Նուբարը Փարիզի մեջ պահանջած էին, բայց և այնպես, որը ներարներ Վանը, Սասունը, Դարոնը, Կարինը, Թրեբիզոնդը և Ելթևիցով։ Եվ որում, եթե իրականանար, այսօր մենք կարնայինք ունենալ հավանապար 15-20 միլիոն ժողովուրդ։ Դստա։ Քզեցին, բայց ոչ մեկ դրամատություն ցույց տվին օժանդակելու հայ ժողովրդին, որպեսի այդ քարտեզի սահմանները իրականանան։ Ընդհակառակը, երբ որ կարտաս իրենց հաշիվները, կտեսնեք, թե որքան այսպեսի ինչ ասեմ,
ոչմիան թերի նույնիս չար եղած։ Հաշիվրին, որ թրկական գայսվության պայմանակիրը կամ դաշնակիրը իրականացնելու համար, այսիկն կդրել Եգիպտոսը, կդրել Բաղեստինը, կդրել Սուրյալ Լիբանանը, կդրել Միջակեցքը, գրավել Իզմիրնան և միջերկրականի եզերքը, և գրավել Հայաստանի դրվելիք հողը, կպահանջեր 21 զորապաշին։ Հայաստանի հողերը գրավելու համար կպահանջվեր 3 զորապաշին 21-ը։ Իսկ երբ որ զինվորականները հավաքվեցան քաղաքական ղեկավարության հետ, հաշիվերի, թվաբանությունների, և տեսան, որ ունին դրամատրելիք 18 զորապաշին։ Եվ ինչ սին եկեք նայեցեք ինչ ունենք, ասի չեղավ, 21 հատ պետք ունենք, 18 հատ ունենք, ուրեմն դեղը պետք է կտրենք։ Եվ քելացի օրեն մտածեցին, որ եթե Հայաստանի 3-ը կտրվի, 18-ը կմնա, ամբողջ իրենց մնացած ուզած հողերը կգրավի, բայց դժբախտաբար, I'm sorry, Armenians, ձեզի համար բանակ զորք չունի դրամատրելու։ Եվ այդպես եղավ, գրավեցին այդ բոլոր, դուք գիտեք լավ, այդ մանդատային հողերը, և Հայաստանը մնաց առանց օժանդակության, և հայ բանակը, և հայ կառավարությունը ոչ այն ուժ ուներ, կարողություն ուներ իր ուժերով գրավելու այդ հողերը։ Եվ այսօր, երբ մենք կոչենք միացյալ Վիլսոնյան, այսպես կոչված Հայաստանը, այդ սահմանը, որը դաշնակիցները գծեցին, և Վիլսոնը, Վիլսոնյանը նկատելի էր, որ այդ ուրիշ պատմությունը, ամերիկան երբեք չի ստորագրեց թրկական դաշնակիրը կամ պայմանակիրը, բայց երբ Վիլսոնին խնդրեցին, որ այդ վերջնական սահմանը ինքը գծե այս 4 գավառներեն, ներս է Տրեբիզոն, Տերզուրում, Բիտլիս, Երևան, և ինքը գծեց, և այդ դարձավ այսօր մեր Վիլսոնյան Հայաստանը, որում մասին թերևս կխոսինք, և կխոսինք ազատ անգաղ միացյալ Հայաստանի մասին, և ցույց կտան Վիլսոնը, և մատը ցույց կտա այս միացյալ Հայաստանին։ Կուզեմ ասել, որ եթե այդ առաջի հանրապետության ղեկավարությունը չեր գնար երևակայել անգախ անալ կամ անգախ ապրիլ առանց ելտեպիցով և առանց բավական դարած, այսօր մեր իշխանությունները Հայաստանի այդ հնարավորությունը չունին, և այդ նույնիսկ դեռևս իրավունք չունին, որտեղ իրականությունը այն է, որ ուժ չունի, և իրենք պետք է ծրագիրները, ինչ որ ծրագիր դիենեն ապրելու, զարգացնելու իրենց երկիրը, իրենց տնտեսությունը ներկա սահմաններին ներս ուժեղացնելու, նույնիսկ այսպեսի շրջափակված վիճակով մտածել, թե ինչպես կարելի ապրիլ ապրեցնել այս ժողովրդի և հարատևել իբր երկիր և երկրություն։ Երկար դեպեց, բայց ես միան երկու հարցեր թերևս խնդիրներ, թերևս և մեկ պայտակին քաղաքականության մասին քիչ մխոսեցա։ Պետք է ասեմ, առաջի հանրապետության և ևս այսօր Վարսկաստանը կմնա միակ բարեկամական դրածի, իր հաշիվներով, իր ծրագիրներով, թողովլա։ Առաջի հանրապետությանով ևս Վարսկաստանն էր բարի դրածի, թե և ճանապարհ չունենք Վարսկաստան միան Զենգիզուրի վրա, որովհետև սկիզբը հայկական բանակը հասավ Նախիջևան և Ջուլֆա, բայց հետո ապստամբություն եղավ, թուրքերը օգնեցին, հետո գարմիր բանակը մտավ այնտեղ, և այդ ճանապարհը փակվեցավ, և բայց և այնպես հայ-իրանական հարաբերությունները պետք է ասեմ, որ պետք է լայն բարի դրած իրականում։ Հայաստանի հետ նույն կացությունը, նույն դրությունը, ինչ որ այսօր, մենք ունեինք խնդիրներ և տարածքային խնդիր Հայաստանի հետ այն ժամանակ, ախլ կալակը,
որ այսօր մենք ասենք ջավախ լորին որ այսօր դարձած է Հայաստանի մաս, բայց այն ժամանակ Թիֆլիս նահանգի մեր մասն էր, թեև հայ ազգապնակչություն ուներ 80%-ով, 90%-ով, բայց Թիֆլիսի և Վրաստանի հավակնությունն էր իր վրա, Հայաստանը գրավեց դրոն 18 թվականի տեկտեմբերին գրավեց լորին, բայց չգրծան գրավել ախալկալակը, բայց տարածքային խնդիրները այնքան լայն չէին, այսինքն սահմանափակ էին, և պարզ էր, որ տարիներու ընթացքին կոմպրոմիզի, այսպեսի դեղի դալով երկուստեք, որ իրենք պիտի եզրակացության կային, հատկապես, եթե Հայաստանը դարած վերթերի արևմուտք, իրենց համար այն ժամանակ ախալկալակ այնքան կարևոր ու պիտի չլար, ոչով Բաթումը, թե Վիտձով, որովհետև իրենք պիտի ունենային ավելի մեծ ճանապարհ։ Բայց կային այսպիսի նորեն խնդիրներ, և վրացիները կուզեին ցույց տալ, որ իրենք շատ կարևոր են, և կարևորակույն ազգն են Կովկասի մեջ, որովհետև երեք ազգերու մեջ իրենք կփորձեին միջնորդի տեղ խաղալ, քանի որ հայերը և թուրքերը, հայերը և ադրբեջանցիները իրար հետ լավ չէին այն ժամանակը, որ են վրացին կփորձեր երկու լարերու վրա խաղալ, և հայերու, և ադրբեջանցիներու, և երբեմն նույնիսկ հայերուն հիշեցնել, որ գիտեք շատ բան շատ առաջ մի էր դուք հայեր, մի մոռնակ, որ ձեր ճանապարհները մեր երկրեն դարձան։ Եվ այդ մեզի հիշեցնելու համար ժամանակ առ ժամանակ երկաթուղակի ձերը կկոցվեին այսպեսի կսեին տեխնիկական բաժաններով, կամ երկաթուղակի ձերը փչացել են, կամ խողովակները պայտած են, մի քանի օր սխնելու համար Հայաստանը, որ ինքը շատ առաջ չէր տրայելության։ Պետք ասա, որ հայ-ադրբայջանական հարաբերություն, առաջի հանրապետության օրերով ինչպես այսօր, երբեք լավ չէին, բայց գուցե ավելի քաղաքագիրտ էին առաջի հանրապետության օրերով, որտեղ զարմանալի օրեն Հայաստանի հանրապետությունը ուներ ներկայացուցիչ և թեսպանատուն Բաքուի մեջ, և Ադրբեջանը ուներ թեսպանատուն և ներկայացուցիչներ Երևանի մեջ, նույն այն ժամանակ, երբ որ կգրվեին Ղարաբաղի լեռներու մեջ։ Ուրեմն արդնվազն այդ հարաբերությունը կար, արդնվազն մի քանի անգամ անդրկովկասյան պետությունները նստած են ժողովի կոնֆերանսներում, փորձելով լուծել իրենց խնդիրները, բայց տարածքային խնդիրները կամ կոնֆլիկտը Հայաստանի և Ադրբեջանի միջև շատ ավելի մեծ էր, շատ ավելի լայն էր, կամ հայ-վրացական սահմանային խնդիրը։ Այն կսկսեր Գանձակեն, Գանջա, սովետական օրով Կիրովական, այնտեղ են սկսած Կիրովապատ էր սկսած մինչև Գուլիստան, մինչև Ղարաբաղ, Շուշի, մինչև Զենգեզուր, Գորիս, Գերուսի, մինչև Նախիջևան, այդ ամբողջ տարածքը բաղրազմ էր երկու պետություններու մինչև, և Հայաստանի համար շատ դժվար էր այդ հողերը գրավել, որտեղ եթե դուք ոյեգը մեկը ճամփորդած եք Ղարաբաղ, այսօրվա գեղեցիկ ճանապարհներով համեմատած կտեսնեք, թե բավականին դժվարին ճանապարհ են, և երևակայեցեք, որ 19 թվականին չիգար ճանապարհ շոշիներ են, դա ցիերով պիտի բարձրանալ, և Երևանին բարձրանալ Շուշի կդևեր 4-5 օր ճամփորդում, այսպեսի շատ դժվարին ճանապարհով հասնելու, իսկ Բաքուին հասնել Շուշին մեկ օրեր, որտեղ երկաթուղակից ունեին մինչև Եվլախ, որը մի քանի ժամվա ճամփայ է Շուշի են, ուրեմն ադրբայջանցիները շատ ավելի հնարավորություններ ունեին, ուժ ունեին գրավելու այդ շրջանները, քան հայերը։ Եվ այս կսեմ, որովհետև ինձ կթվի, որ կարևոր թասմն է, 18 թվականին զորավար Անդրանիկը
քաջ անդրանիկ, որ այսպես դարիներով պայքարած էր իբր պարտիզան և գրբող, վետայի և հրամանադար թուրքերու տեմ անվախ, 18 թվականին թարմացած ստիպված էր նահանջել Էրզրում են, հայակետեք հայերը կրաված էին, ռուսական բանակը կրաված էր արևելյան նահանգները Ոսմանյան կայսրության և Էրզրումը և այլ ռուսական բանակի ձերքի տակ էին, բայց ռուսական հեղափոխությունները ամբողջ ռուսական բանակները լքեցին Արևմտահայաստանը և հայերը փորձեցին պաշտպանել, ինչպես Անդրանիկը գնաց Էրզրում, բայց 18 թվականին մարտին, երբ որ սովետները թուրքերու հետ համաձայնության եկան և հանցնեցին այս հողերը արաբել խարզ ու արդահանը, ոչ թե ուզելով, այլ ստիպված էին հանցնել, որովհետև խորհրդային Ռուսաստանը պատերազմ են ուզել դուրս գալ, և այս էր Քինը, ուրեմն թուրքերը կրավեցին, Անդրանիկը նահանջեց և թարնացած էր Անդրանիկը, Երևանի իշխանութենեն, դաշնախութենեն թարնացած և վշտացած, որտև իր ժողովրդի ճակատագիրը այնքան թարմ էր, այնքան վատ էր, որ ինչ-որ մեղումը պետք էր պատճառ գտնել։ Եվ վիրավորված է, որ Երևանյան իշխանությունը պայմանակի էր կնկած էր Էնդերը և Թալատի իշխանության հետ այդ բստիկ փողագույտը ճանչնում Քինով կամ Իսեր։ Եվ ինքը բարձրացած էր Զենգիզուր, իր արևմտահայ զանգվածով։ Զենգիզուրը գիտեք Նախիջևանի վերև և Ղարաբաղի տրացի կավար։ Երբ որ առաջի համաշխարհային պատերազմը վերջացավ հոկտեմբեր 1918-ին, թուրքերը, որոնք ներխուժած էին ամբողջ Անդրկովկաս և կացած էին մինչև Բաքու, որ վերջի չարտը հայերու դեղի ունեցավ սեպտեմբեր 18 թվականին տեղ, որ արմվազն դասը 1000 հայեր ևս սողկացին թուրքերուն, թե 18 թվականին սեպտեմբերին և մինչև 30,000 կսվի։ Ամենայն դեպս թուրքերը և ակերմանացիները բարդ դվեցան։ Եվ թուրքերը ստիպված են ետ քաշվիլ գով գասեն։ Եվ Բաքու են, և Ղարաբաղ են, և Երևանի նահանգի մեկ կես են, և ի վերջի Խարզ են, և այդ պատճառով Հայաստանի Հանրապետությունը ընդլայնվեց սաղ։ Եվ որ թուրքերը ետ քաշվեցան Ղարաբաղ են, Ղարաբաղի հայությունը, իրենց խեգավարությունը սուրանդակ ուարգեց Գորիս, Զենգիզուր, Անդրանիկին խնդրելով, որ ինքը շտաբի կա Շուշի գրավելու հայության համար, որպեսի ադրբայջանցիները, որոնք ևս անկախություն հրճակած են և որով ևս ունեին հավակնություն այս բարձ բանտակի վրա, չի կարողանան ձեր տնը։ Անդրանիկը քիչ մը թանթաղեցավ, բայց հետո անցավ և եթե դուք եղած եք այդ ճանապարհին, դուք գիտեք, որ Զենգիզուրը պիտի իջնեք ցոր, կետ, անցնեք կետը և հետո բարձրանաք նորեն դեպի Շուշի։ Իսկ այդ ցորը, այն ժամանակ, հակառակ ցորը, բնակված էր լրիվ մահմեդական իսլամական ազգաբնակչությամբ հիմնական քուրդեր, թրկացած քրդեր, և որոնք զինված էին։ Եվ վերջի վերջո Թեկդեմպեր ամսուն Անդրանիկը անցավ երեք օր սաստիկ գրիվ վարելին հետո և երկու կոմերը մեծ զոհեր դալը հետո Անդրանիկը ճախկեց և անցավ դեպի Շուշի։ Եվ մեկ օրվա ճանապարհ էր դեպի այդ գեղեցիկ փերտակալը։ Եվ եթե ով էր գրավել Շուշին, արդեն այդ ամբողջ շրջանը իրեն պետք է պարտավում։ Դու գիտեք, որ Շուշին գիշխել ամբողջ Ղարաբաղի սիրտը։ Բայց երբ որ կմոդենային Շուշին, իրենց դեմ եկան ջիպմը
զինվորական մեքենամը, որոնց վրա գային ճաշնակիցներու տրոշակները, անգլիական եւ ֆրանսական տրոշակները։ Եվ մեկ ֆրանսական եւ մեկ անգլիական սպա եկած են Բաքուեն, որտեղ անգլիացիները Բարսկաստանին եկած են միջազգային հիմա Բաքու, քանի որ թուրքերը երբեւի քաշվեն, անգլիացիները պիտի կարավեն։ Եվ այդ սպաները, սպայերը եկան Անդրանիկին եւ բարև տալեն, հետո ասեն նայեցեք, բադրազմը վերջացած է։ Այ եւս գրիվ չի կա։ Այ եւս գրիվ անհանդուրժեղի է։ Դուք չեք կնշանակել այս ճանապարհը, քանի որ թուրքերը բարձված են, երկը քաշվին, մեծ պետությունները պիտի հանդիպին Գալամիս Փարիզի մեջ, Փարիզի դիաժովը պիտի գումարվի, եւ դուք հավատացեք, որ մեծ պետությունները, ճաշնակից պետությունները, գիտնալով ձեր թաթը, գիտնալով թե ինչ զոհեր դուք տված եք, արդար լուզում պիտի դա ձեր թաթին, առանց գրիվի դուք այս հողերը պիտի կրադեք, պետ չունիք դուք առաջեր տալու, ետ դարձեք։ Իսկ Անդրանիկը, որը 30 տարի պայքարած էր եւ անվախ թուրքերու դեմ երկու տրոշակներու արջը խոնարհվեցավ եւ դարձավ երկ կնած կորիզ, որովհետեւ մեծ ճաշնակից պետություններն էին, որոնք կխոսեին այսօր եւ չէր կարելի խախտել իրենց խոսքը կամ իրենց պատերը։ Եվ երբ դառնալեն հետո ամիջապես Բաքուի մեջ անգլիական զորավար Թոմսոնը ջանցավ Ղարաբաղը ժամանակավորապես իբր Ադրբեջանի կազմեն մեջ։ Ներս։ Ասելով որ բարձապես մինչև որ դիաժովը որոշվի, որոշեց թե ինչ պիտի լա այս խողաշերտի ավական, թախտը, ավելի լավ է որ Բաքուն այստեղ ժամանակավորապես իշխե, որովհետև շատ ավելի մոտ է, շատ ավելի տիրության կրնա ուդեստեղեն և այլն ներմուծել, Հայաստանը Երևանի հերու է և ինչ-ինչ պատճառներով։ Եվ դուք գիտեք, որ մեկ անգամ, որ մեկը ձեռք տնեն, որևէ հողի վրա, այնքան տիրում չէ եղել հեռացնելու։ Եվ ադրբայջանցիները եկան և մնացին։ Եվ որքան որ հայերը ըմպոստացան, և ըմպոստացան, և գրվեցան, և մարդ 1920 թվականին լրիվ ապստամբությունը տեղ ունեցավ ցախող ղեկավարությամբ Արսեն Միքայելյանի, դաշնակցության մտավորական երիտասարդի, որը ցախող եցավ, սկիզբը հաջող, բայց հետո ցախ, խող եւ հայ ժողովուրդը Ղարաբաղի դուժեց, Շուշին այրվեցավ, հայկական Շուշին այրվեցավ, 20 թվականին մինչեւ 90 թվական դարձավ ադրբայջանական քաղաք, որտեղ հայությունը արդեն 20 թվականին գոտրվեցավ, սպանդվեցավ եւ նույնիսկ իրենց եպիսկոպոսի գլուխը կտրեցին եւ հայերի վրա տնելով իրենց հաղթական պայքարը բան դողանց կտարի վահանցը բազանի կլուխով։ Այդ մարդ 20 թվականներ եւ մինչ այդ ուրեմն եւ կուսակցությունը եւ կառավարությունը Հայաստանի որոշեց, որ ոչ մենք պետք է հակադարձ պատասխան տան, եւ ի վերջո ուղարկեցին դրոն, Դրոգանայան, նշանավոր հերոս, դեպի Գորիս, եւ ինքը այն նույն ճանապարհը, որ Անդրանիկը երկու տարի առաջ կտրած էր, ինքը այս անգամ կտրեց եւ կնաց հասավ Շուշի թարվածները։ Բայց այս անգամ մայիսը 20 թվական եւ նոր մեքենա եկավ իր առջեւ, նոր պատերազմություն, սակայն ոչ թե ճաշնակից տրոշակներով այս անգամ, այլ դարմեր տրոշակով, որտեղ նոր կարմիր բանակը մտած էր Ադրբայջան, Բաքու, եւ հասած էին Շուշի, եւ հայ բոլշևիկները այս անգամ եկած են Դրոյի հետ բանակցելու, ասելու նայեցեք, դուք ետ դարձեք, ետ դարձեք, որտեղ դուք գիտեք առաջի հերթին, որ հայ զինվորը երբեք ռուսի դեմ չի կրվիր, կարմիր բանակի դեմ չի կրվիր, եւ երկրորդ դուք գիտեք Լենինի հայտարարությունները, ժողովրդի ինքնորոշման, self-determination-ի ինքնորոշման, ժողովրդներու ինքնորոշման իրավունքի մասին, դուք կրնաք վստահել սովետական գարկերում, որ արդար ուզում կդրդի ձեռքից։ Եվ դրոն ևս դարձավ հերոս դրոն, որը
դիկեք ինչ գործեր կատարած է։ Փարսավ եւ գլուխը գախ Թեփի գորիս եւ հաղթի եղավ, որ 21 թվականին վերջնականապես խորհրդային գերտնական կոմիտեին, բոլշևիկյան կուսակցության գերտնական կոմիտեին, Պոլիտբյուրո, Օրգբյուրո գերտնական կոմիտեին որոշեցին, որ Ղարաբաղը պետք է դառնա Ադրբեջանի Հանրապետության մեկ ինքնավար մարս։ Եվ այդ ամենը, կասենք, որ եթե պատմությանը մի իսորվինք, մենք գիտենք, որ կամ Ղարաբաղցին, մենք պետք է հասկանանք, որ Ղարաբաղցին չի գրնար հավատալ խոսքի երաշխիքներում, որտեղ խոսքերը շատ տիրությամբ կդրվին, և եթե չունենա ինքը ուժեղ փողպատի երաշխիքներ, ինքը չի գրնար հաշտության սեղանի նստի։ Եվ այդ երկու դրվագները կսեմ այսօր, որովհետև շատ այսպես հատկանշական են մեր և Ղարաբաղյան Հանրապետության համար, և այս գիտեք Ղարաբաղյան հարցը դարձած է միջազգային խնդիր, միջազգային խաղեր, զանազան խոստումներ պիտի կատարվին, պիտի դրվին հայերուն, թե երկխոսեք, տվեք այս հողերը, մենք պիտի տնենք մի քանի թիդորներ և այլն կամ ինչ-որ պայմաններ, և փաստը ցույց կտա, որ երաշխիք է պետք։ Վերջին խոսքս, շատ ավելի երկար խոսեց, քան գուզե, Սփյուռք Հայաստանյան Հանրապետություններու մասին։ Մենք ունեինք 18-20 թվականին Սփյուռքը, Ամերիկայի մեջ կային 50-ից 70 մինչև 100,000 հայություն։ Մեծամասամբ գյուղացիներ, մեծամասամբ դղամարդիկ, որոնք եկած էին Արևմտյան Հայաստանի զանազան գավառներին, որպեսզի աշխատին Բոստոնի շրջանի գործարաններու մեջ, տեքստիլի, գորշակոշիի գործարաններու մեջ, կամ Նյու Յորքի մեջ, կամ ոմանք այսպեսի քաչերը երկիրը կտրեցին և եկան Կալիֆորնիայի Ֆրեսնոյի շրջանը այգիներ վարելու համար, բայց մեծամասամբ եկած էին ժամանակավորապես, բանթուղթի նման, որպեսի 2-3-5 տարի 10 տարի աշխատին, դրամշահին, ետ դառնան, քանի որ իրենց ընտանիքները երկիր մնացած էին, և իրենց տնտեսական ապահովությունը և անկախությունը ունենային կամ կնեին այդ դրամով։ Ուրեմն աղքատ էին, դրամ չունեին։ Նույն առհասարակ մեր ընդհանուր Սփյուռքը աղքատ էր։ Եվ շատ օգուտ չէր դրնար տալ Հայաստանին այն ժամանակ։ Բայց եկեք նայեցեք, որ իր ուժի, իր թիվերու և իր կարողության համեմատ շատ բան դրավ։ 50 սենտով, 1 դոլարով, 5 դոլարով, 10 դոլարով Հայաստանի բանակի համար Ամերիկա հայությունը հանգարագեց դերևս 100,000 դոլար։ Անընդհատ որդերու համար և քաղաքականներու համար հանգանակություններ տեղի ունենային։ Ցավոք սրտի երբեմն 2 հանգանակություններ, մեկը կազմակերպված մեկ կուսակցության կողմէ, մյուսը մյուս կուսակցության կողմէ։ Մեկ հանգանակությունը կլար Հովհաննես Քաչասնունի ներկայությամբ, այսինքն Հայաստանի վարչապետի ներկայությամբ, երկրորդը կլար Զորավար Անդրանիկի ներկայությամբ, որ եկած էր Ամերիկա մինչ այդ։ Բայց և այնպես ռազմային ինչ որ կրնային, և ես դպավորիչ էր, որ Ալեքսանդր Խաթիսյանը, Հայաստանի Հանրապետության երկրորդ վարչապետը, շրջեց Բալկանները, Հունաստան, Եգիպտոս, և իսկապես դպավորիչ էր, սկսած Բաթումեն մինչև Ալեքսանդրիա և Քայրե, գիները ամբողջ իրենց ոսկիները ինչ ունեին, ամուսնության մատանիները
ոսկիները կահանեին եւ կտնեին սրբազան թորքում սրբազանը Եգիպտոսի իր զմրուխ մատանին հանեց եւ դրա բնակի վրա Հայաստանի բանակի եւ ավակայի համար այդ ժողովրդյան սկացումը դար թեև չունեին եւ քիչ էր սպյուրկը այսօր սպյուրկը շատ մեծ է այսօր սպյուրկը շատ հարուստ է հարուստ է ոչ միայն իր նյութականով, այլ հարուստ է խելքով, միտքով, կարողությամբ, ուսումով, ինքը հասած է ամեն դեղ, ոև է դեղ իր համար կոչ չէ եղած, հայ երդասարքները, հայ սպյուրկի զավակները, գիտության ամեն ժողի մեջ մտածեն եւ այնքան կարողություն ունի եւ այնքան կարողականություն ունի որ եթե մեկ վարյան մտածես կամ եթե մեկ վարյան մտածես որ Երևանի իշխանությունը մտածե թե ես ինչով գնամ օգտագործվել ասած իրենք որ ինչ ունի այս փյուրքը դալու ինձի բացի իր դրամեն այնքան շատ Այդ դժվարտաբար մինչև հիմա այդ կարողականությունը չէ օգտագործված կամ չէ շահագործված նույնը նյութական կարողականությունը եթե մենք այսօր ունենք համահայկական ֆոնդ վերջերս կարծացի թերթի մեջ եւ ամոթս կարծի որ ամբողջ սպյուրկը տված է անցյալ տարի 4-5 միլիոն դոլար ամբողջ սպյուրկ մինչդեռ մենք գիտենք որ մեկ հոգի կփնտավ այլ մինը եւ երբեք չսկավ գոքի գտնեն Գրիգորյանը եւ Լինդզի Ֆաունդեյշնը որ իր մեծ գումարներով եւ չսեմ միամի դորեն բայց կիդնալով դերությունները կիդնալով հանդերձ այնտեղ եւ կիդնալով իր դվացին մեկ երրորդը կամ քառորդը կամ 50%-ը չի հասնի իր ուզած խրկածները, բայց շանհանգել, դա։ Բայց մենք բաղած ենք, դերևս իրավունքով բաղած ենք, որովհետև տեսած ենք ցավալի դեպքը, տեսած ենք ինչքան ոգևորությամբ մարդիկ կասած են, կարծելով, որ գործարան դիտի հիմնեն, այս պիտի բիզնես պիտի ստեղծեն եւ այլ եւ մեկ երկու տարի վերջը գլուխը գաղ դուրս կան այրված, վրտոված եւ այլ։ Բայց ինձ կթվի, որ այսօր այդ բարդականությունը ավելի կպատկանի շտկելու իշխանության, Հայաստանի իշխանության կան ոյլ մեկում, որտեղ վերջապես իշխանությունը ավելի բարձր թերի վրա է եւ ավելի սպասելիքներ ունենք այդ իշխանությանը։ Եվ այս մեծ սպյուրկահայ կամ հայաստանյան համակարգները, որ 500-600 հոգիներ կհավաքվին, պարզապես լավ սկալու համար կերացիկ երևույթներ, բայց երբեք գործնականի չեն անցած մինչև հիմա։ Ես երկար չեմ ուզել քննադատել, բայց կուզեմ ցավս արել, որ այսօր, մինչև այսօր, 10 տարի վերջը, երբեք Հայաստանեն հրավեր չէ եկած, արդակին գործոս նախարարության են գան, ոև ուրիշ տեղեն, սպյուրկահայ գիտնականներուն, որոնք սպաված են ցեղասպանության հարցով այսքան 40-50 տարիներով, որ եկեք մենք նստենք միասին խոսենք այս հարցերու շուրջ, թե ի՞նչ է մեր ծրագիրը, ունենք ծրագիր, թե չունենք, ունենք պահանջ, թե չունենք, Սպյուրկը դարբեր է, թե մենք դարբեր ենք, եթե եկենք մենք միասին աշխատենք։ Եվ այս ուղղությամբ այսինքն մեծ գրավականը այսօր ինձ է գտնվի, որ ամենամեծ գրավականը դեռևս Հայաստանի համար Սպյուրկի հանդեպ դարբեր կերպարձ կունենալու է։ Ներգրավելն է։ Մենք մեր դերությունները ունենք շատ լավ գիտենք։ Հաջող նույնիսկ կբաճարապանենք, ո՜, մեր դրամը արդեն գերտագործվի, որտեղ մենք չենք ուզել դրամ տալ, ապա մահանանք, լավ գերացում։ Ուրեմն, երկուստեք, բայց դե Հայաստանի իշխանության
իշխանություններն համար կամ կոմենի շատաբլի կսպասեմ եւ հուսամ որ մենք իրականանա որտեղ եթե մենք պիտի կոյադերենք իբր ask եթե պիտի կոյադերե հայաստան իբր հայաստան եւ եթե մենք պիտի կոյադերենք իբր սպյուր եւ ուժեղ արմատներ ցկեն այս երկրները ներս որտեղ իրականությունը այլևս այն է որ մեր ծնողքի երազը որ որ մը բոլորը պիտի հայաստան դառնակաբանապար այդ լալու չէ հիմա ուրեմն մտածել թե ինչպես փյուր կը իր արմատները ցկել եւ իր կարողության եւ մեկ մասը եւ այստեղ բահել զարգացնելու իր կարողությունները որովհետեւ այդ գեղեցի նկարը որ միշտ կտեսնենք եւ որու մասին միշտ կխոսվի որ մենք մեր երկերը թռչունի նման են որ ունի երկու թևեր եւ այս երկու թևերը իրար ու կարիք ունին որտեղ մեկ թևով մենք չենք կրնար կրնի ու երկու թևով պետք է պետք ունի մեկը սպյուր կը մեկը հայելենիկը որ պետք է միասին մենք աշխատենք որպեսզի թռնեն այդ դառնա ոչ միայն գեղեցիկ պատկեր այլ դառնա գործնական իրականություն ես շնորհակալություն շնորհակալությունները ցույց հայտել Կալիֆոռնիա հայ երիտասարդության Քրագան Հանսախոփյանով եւ ինչպես բոլոր ներկաներով իրական որ այսօր բոլոր այնքան քերեցիկ ազատություն դվի բարս եւ հստա եթե մենք երեք տարի անցած այդ պատմության քիչեր գարտային այս կան համբիքի չասնեն Անկամ եւս շնորհակալություն եւ ցանկ որ քեդ տարի մեկ անգամ այս սրահը այցելելու խոստումը կհերանաք մեզ։ Ուրեմն բոլորին հրավիրենք մեր համեզ Սուրբի Սեղանի շնորհակալություն։ Kuzey Selvor, profesörün kikere yeteri sevan bırakırazen, şartı dekın treyin görner ganeri yeteri gıhedakı türgün, pari kızmın yer modern ansı terum. Şartı Thank you.
Thank you.